здравствуйте. Это телевидение. Угу. И я по поводу If I were a boy, I said, Keith, I think about it, Երկում ասում է, եթե ես տղա լինեի, ես էլ կանջատեի հեռախոսս, զանգերը չէի պատասխանի, գիշերները ուշ կգայի, լավ կլիներ, չէ, լավ չէ լինի, այդ բողոքն ենք ներկայացնում ենք պարի միջոցով, կա բողոք, տարապանք, ջղայնություն ու այդ ամենի հետ միասին սեր, մեծ սեր. Մնացել է 2 օր համերգին. Որ կարինը թողնի էլ կգնամ փաս։ Ես որ պարահանդես նա։ Ես պարահանդեսը չի։ Ես մի վրաց։ Intimacy. Honesty. Commitment. You. Me. Us. If I were a boy, I would turn off my phone. Tell everyone it's broken, so they think that I was sleeping alone. I put myself first and make the rules as I go. Cause I know that she'd be faithful, waiting for me to come home, to come home. If I Նարինե և Կարեն։ Վարդուի, լսում ենք։ Գիտեք, ինձ թվում է, կամ ժամանակն է քիչ եղել, կամ ամբողջությամբ չի հասել, պարը խմորվի և անմիջակ վերջնական տեսքի ստանա։ Ինձ մոտ տպավորություն էր, որ մշակված չէին վարժությունները, ինձ թվում է ժամանակի խնդիր էր, թե չէ բեմադրությունը, որպես ռումբա այդպիսին լավն էր, կաշկանդվածություն և մի փոքրել հավասարակշռության պահպանելու խնդիր կար քեզ մոտ, պետք է ավելի շատ աշխատել այս շան։ Շնորհակալություն, Վարդուի, Գևորգ, լսում ենք։ Ես նախընտրում եմ այսպիսի պար, քանի որ հիմնական շարժումների քանակը շատ է պարում, և մեր պարերում ամենաբարդը տեխնիկայի մաքրությունն է, որին որ պետք է հետևել ու դրանով հասնել կատարելության,
կամ լավ վորակի։ Ես որ ասում եմ բարթացրեք, պարը դա վերաբերում է հիմնական քայլերի մաքրությանը։ Դա է ամբողջ իմ ասացի իմաստը։ Շատ դիպուկ խոսքա, ասում է, որ բարդ բաներ ընտրելը, ինչ-որ հնարովի բարդ շարժումներ ընտրելը, դա պարողին ոնց որ կողարկելու համար է, եթե պարողը իր որակն է ուզում ցույց տալ, պետք է հիմնական քայլերը ցույց տա։ Շնորհակալություն, Գևորգ։ Պարոն Կարապետյան, լսում ենք։ Ես որպեսի չկրկնեմ, ուղղակի ասեմ, որ բոլոր շարժումները, որ դրված էին, հիմնական ռումբայի շարժումները, Գևորգ հետ համաձայն եմ, որ լավ է, շատ օգտագործված էին, դուք դա կարողանում եք անել, բայց ամեն ինչ անհամարձակ, փոքր ավելի ճիշտ է կանում, արեք համարձակ, երբ իսկապես ժամանակն է քիչ, երբ մի բան էլ, դուք երգը, երբ որ նոր երգ եք, անպայման բառերը թարգ, եթե պետքա թարգ թարգմանում եք, հասկանում եք ինչի մասին է, և ամբողջովին կատարման ժամանակ այդ երգի մեջ ընկալվում ենք, նույն էլ պար ունի իր բովանդակությունը պարելուց, պետք է անպայման հասկանալ ինչի մասին է, և դա ձեզ անպայման կօգնի, եղեք ավելի համարձակ, դուք կարողանում եք անել ամեն ինչ։ Ռիսկով։ Պարոն Դանելյան, ես ձեր պատմությունը կարևոր է, որ ձեր պատմությունը ես ամբողջովին հասկացա ինչի մասին էր, և ուղղակի իսկապես եթե մի քիչ ավելի համարձակություն և էմոցիա մի քիչ ավելի շատ դրվի, ավելի հետաքրքիր կլինի։ Շնորհակալություն։ Նայ, վերջ, բանարեցին, Կարեն, հասկացար, չէ՞, ինչի մասն է խոսքը։ Հապ, նայնի։ Կարճ, այ թեման ինչ էր, չէ՞, Բյոնսեն երգեց, որ մեկ օրով նայնեն դառնում է Նարեկ։ Տղամարդ ես դառնում, ի՞նչ կաներ, հետ դա հետաքրքիր է։ Առաջին քայլ, ինչ կանեք։ Շատ դժվար հարց։ Դե հիմա։ Երևի, հա։ Երևի գնեի բանակ, մի օրով։ Մի օրով։ Ոչ ավել։ Հետո։ Հետո հաջորդ օրը փախնել, չէին բռնի, արդեն աղջիկ կլինի։ Իհտենց։ Իսկ կանա, լավ է, չէ, չպետք չի ասել, Սերգեյն է հարց պետք չի տալ։ Սերգեյ։ Այո։ Այսքանա։ Այսքան ասեցի։ Վերջ։ Ճանապարհանք, նե եւ Կարեն։ Կարեն, շնորհավորում եմ ձեզ։ Տրամադրությունը Նարին է։ Շատ լավ։ Շատ լավ, դուրդ եկավ ռումբան։ Շատ գեղեցիկ պար է, պետք է ուղղակի շատ գեղեցիկ պարել, որպեսզի բոլոր էմոցիաները կարողանաս փոխանցել։ Որը քեզ մոտ ստացվեց։ Փորձեցի։ Միանշանակ ստացվեց։ Մեզ որ հաստատ դուր եկավ, մենք էլ հանդիսատեսենք։ Շնորհակալ։ Չէ՞։ Դուր եկավ։ Դուր եկավ։ Շուտով Հայաստանում էլ կընդունվի աղջիկների ծառայության պարտադիր օրենքը ու ես ու դու կգնանք ծառայելու հաստատ։ Հարգելի ժյուրի, սպասում ենք ձեր գնահատականներին։ Գևորգ 6 Այո։ Վարդուհի 5 Սերգեյ 6 Գագիկ 5 Շնորհակալություն։ Շնորհավորում եմ ձեզ եւ հաջողություն եմ մաղթում։ Հարգելի հերոստատիտողներ, չենք մոռանում, որ պետք է քվիարկել Նարինե եւ Կարեն Զուկ